Բան նախագա ձեր հայտնի առաջարկի մեջ դուք այսպեսի ձևակերպում եք արել, որ Փաշինյանի իշխանությունը շատ ավելի մեծ սպառնալիք է, քան Թուրքիայից եւ Ադրբեջանից եկող սպառնալիքը։ Ուզում եմ մի փոքր փակագծերը բացեք։ Կա ինչ-որ վտանգ, թաքնված վտանգ, որի մասին մենք դեռ չենք խոսում, բայց այդպիսի մտահոգություններ ունեք, մասնավորապես որն է այդ սպառնալիքը եւ սրանից ավելի վատ որ սցենարն է, որ հնարավոր է լինի։ Այդ մասով եմ ուզում քիչ երկու բանը հարցը ոնց որ չբռնեցին իրար հետ։ Այո, ես նրան համարում եմ ավելի մեծ չարիք, քան Թուրքիայից եւ Ադրբեջանից եկող վտանգը այստեղ։ Որովհետեւ ես վստահ եմ, մենք Հայաստան, Թուրքիա եւ Ադրբեջանի հետ գալու եմ մի օր, մենք նորմալ հարաբերություններ ենք հաստատելու։ Իսկ Նիկոլ Փաշինյանի հետ նորմալ հարաբերություններ իր ընտանիքը չի կարողանում, այսօր ինչ ասեմ։ Կարող է, որ մեկը ձեզանից նորմալ հարաբերություն ունեցած լինի Նիկոլ Փաշինյանի հետ։ Այո, գալու է այդ օրը, երբ Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ մենք ունենալու ենք նորմալ հարաբերություններ, բարի դրացիական հարաբերություններ, որովհետեւ դա միայն երկկողմանի չէ։ Դրանում շահագրգռված է նաեւ Ռուսաստանը, առաջին հերթին Ռուսաստանը։ Ռուսաստանին ձեռ է տալիս հիմա, որ հաշտություն կայանա Ադրբեջանի, Հայաստանի եւ Թուրքիայի միջեւ։ Ամբողջ աշխարհին է դա ձեռք տալիս, դա է լինելու, բայց դրա համար պետք է Հայաստանում նորմալ իշխանություն լինի։ Եթե նորմալ իշխանություն չեղավ, եթե Նիկոլը մնաց, գիտենք արդեն ինչ է լինելու։ Ռոբերտն ու Սերժը, նույնպես Սերժը չի հավակնում, Ռոբերտ Քոչարյանը նույնպես նա ռեալիստ չի, իրատես չի, նրա տեսադաշտի կենտրոնը ինքն է, իրենից բացի ոչինչ չի տեսնում, իրեն թվում է ինքը ամեն ինչ կարող է անել, թողանի, տեսել ենք նրա արածը։ Եվ եթե հաջողվում է բալիկը, որն է Նիկոլ Փաշինյանի իշխանության, եթե հաջողվում է վերարտադրվել, ում վերարտադրվելա, ինչպես եթե Նիկոլ Փաշինյանը շարունակում է մնալ իշխանության, այդ սպառնալիքը որն է։ Նիկոլ արդեն տեղով սպառնալիք է ազգի չի, ազգակործանը, կեսն է կործանը, մյուս կեսն էլ կկործանի, կվերջանանք, ինչ է դա։